Այս վերելքը ձգվում է 35 տարի։ Պարաշուտով թռչելուց հեշտ է, ասում է Ստյոպա Բայրամյանը։ Բանակում դեսանտային է եղել։ Էլի վախը կա։ Հիմա մարդ մենակ չի վախենում։ Սա նրա կյանքի ամենաբարձր շենքն է, աշխարհին 60 մետրից է նայում։ Մասիսի գագաթն ու իր խցիկը կարծես նույն հարթության վրա են։ Ստյոպա Բայրամյանը երկու եկեղեցի է կառուցել՝ Գրիգոր Լուսավորիչն ու Սուրբ Երրորդությունը։ Մեծ ուրախությամբ, մեծ ջերմությամբ այս մի կտորն է, որ պատրաստվում է վերջացնում, զգում որ արդեն մի ընտանիք էլ արդեն ծածկում է։ Սուրեն Շեխոյանը էլեկտրաեռակցող է, շուրջը ցայտող կրակներն ու վտանգը արդեն ընկեր են դարձել։ Ամեն գործել իր հետարքրությունն ունի էլ, մերը սևակ սև գործ են ասա, մենք շենքը հավաքում ենք միջև վերև, թողում գնում ենք, ես հրանք արդեն… Կռունկավարն ու եռակցողը ծանր և վնասակար մասնագիտություններ են, դրանք ներառված են կառավարության սահմանացանկում։ Սա նշանակում է, որ մեր հերոսները ցանկում ներառված մյուս մասնագետների հետ աշխատանքային օրենսգրքի 183 հոդվածով պետք է հավելավճար ստանային։ Աշխատավարձին հավելավճար է տրվում ժամային դրույքաչափի այսօրվա վիճակով, ուրիմ ծանրի վնասակարի դեպ 30%-ով, իսկ առավել ծանր, առավել վնասակար պայմանների դեպքում հավելավճարի չափը սահմանվում է ժամային դրույքաչափի 50%-ի չափով։ 3 տարի առաջ հավելավճարի չափը համապատասխանաբար 50 և 100% էր, օրենքը փոխվեց, հավելավճարը նվազեց, բայց ինչ էլ սահմանի օրենքը, լրացուցիչ գումար բանվորի գրպանը չի մտնում։ Օրական 8 շաբաթական 40 ժամ, առավելագույն աշխատաժամանակն այսքան է սահմանում օրենքը։ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում հանգստյան օրերի նախորյակին աշխատանքի տևողությունը չի կարող 5 ժամից ավելի լինել։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը 28 օր է։ Երկարացված մինչև 35 օր տևողությամբ արձակուրդ տրամադրվում է այն անձանց, որոնց աշխատանքը կապված է ամենօրյա մտավոր ու հուզական գերլարվածության կամ աշխատանքային ռիսկի հետ։ Հանգստյան կամ տոնական օրերի աշխատանքը վարձատրվում է օրական դրույքաչափի կրկնակի հավելումով։ Այսինքն, եթե նրա աշխատավարձը, այդ օրվա աշխատավարձը կազմում է, ասենք, 3000 դրամ, ապա կրկնակի հավելումն էլ կազմում է 6000, այսինքն այդ օրը աշխատողը պետք է ստանա 9000 դրամ։ Աշխատավորներն իրենց իրավունքները գիտեն, պաշտպանելն է դժվար, մինչդեռ կար ժամանակ, երբ կուռ շարքերով անցնում էին գլխավոր պողոտայով ու հպարտանում իրենց կոչումով, այսօր շարքերը մաղվել են։ Սոցիալիզմ, կոմունիզմ, ամսի մեկը մեր տոնա, որովհետև ինքս 35 տարի աշխատել եմ հասարակական գործարանում։ Սոցիալիզմը իր ամբողջ ծրագրով ժողովրդին է պատկանում։ Դա ամենակարևոր տոնն է կենսական, որ տոնում են աշխարհի 150 պետությունները։ Դրոշներն առաջվա պես կարմիր ու առատ են, բանվոր դասակարգի մուրճն ու մանգաղն էլ առաջին շարքերում, բայց երբ վանկարկում են փառք աշխատանքին, ձայնը մի տեսակ մարտահրավեր է հիշեցնում, շուկայի դարում աշխատանքի գովքը սխրանքի նման է։ Ընդունեք Ռուսաստանի բանվոր դասակարգի ողջույնը ուրված հայ ժողովրդին։ Տարին մեկ անգամ մայիսի 1-ին Խորեն Ավետիսյանը գզրոցի ցանում է լավ աշխատանքի համար ստացած մեդալները։ Երկաթուղային էր նրա պապը, հայրը, մայրը, 63 տարի էլ ինքը։ Շատ քչերին է հայտնի։ Երկաթուղին իր փոքր տարածքով 28000 քառակուսի կիլոմետր եւ մոտ 3 միլիոն հնագությամբ նրանք գրավում են 3-րդ տեղը, հասկանում եք։ Օրական 950 վագոն բեր, որից 20-ը Նայրիտի հումքը, որ ներմուծվում էր ամբողջ աշխարից։ Սա երկաթուղային բազմամի աշխատակցի ամենալավ տարիների հիշողություններն են։ Աշխատանքային նախապատվություններն այսօր փոխվել են, բայց տոնը նշելը կարևոր է առաջվա պես։ Աշխատանքը թերևս այն արժեքներից է, որոնց տարիները խամրեցնել անզոր են։ Աննա Բալյան, Թերեզա Կադայևչյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։